Եթե երակողմ հայտարարության երկու կարևոր կետերը չկատարվեն, մենք այլ երկ չենք ունենա, քան համարժեք գործել, ասել է Ալիևը, ելույթ ունենալով ԱՊՀ անդամ երկրների ղեկավարների հերթական նիստի ընթացքում։ Միևնույն ժամանակ նա նշել է, թե Հայաստանը չի կատարում իր պարտավորությունները Ադրբեջանից դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն անարգել մուտքի ապահովումը, ինչպես նաև Ղարաբաղի տարածքից հայկական զինված ուժերի դուրսբերման պարտավորությունը։ Որպես հավելում, Բաքվի բռնապետը հայտարել է, թե Ադրբեջանը կատարում է 2020 թվականի երկկողմ հայտարարություններով սահմանված պարտավորությունները, այն է մեջբերեմ Հայաստանից դեպի Ղարաբաղ անարգել մուտքի ապահովումը մեջբերման համար։ Սակայն դրանից հետո նշել է, թե իբր Ադրբեջանը դեռ համբերատար է, բայց համբերությունը նույնպես անսահմանափակ չէ։ Եթե 2020 թվականին նշել է Ալիևը նոյեմբերի երկկողմ հայտարարության այս երկու կարևոր կետերը չկատարվեն, այն է ճանապարհի տրամադրումը Ադրբեջանի և Արցախից հայկական զորքի դուրսբերումը, իրենք այլ երկ ելք իբրև չեն ունենա, քան համարժեք գործել։ Դժվար չի հասկանալ, թե որ ելքի ու ինչ համարժեքության մասին է խոսքը, թե ինչ համարժեքության մասին է խոսում Մեհրիբանի ամուսինը։ Հստակ է, որ վերջինս ակնարկում է ռազմական էքսպանսիան, որին, որքանով հասկանում ենք, բնավել դեմ չի Մոսկվան։ Ամեն դեպքում Ալիևի այս հայտարարությունից հետո Պուտինը որևէ խոսք չասաց իր հովանավորությամբ կնքված երկկողմ փաստաթղթի մասին, որտեղ Զանգեզուրի միջանցք եզրույթ կամ այդպես կոչված անհետհետությունը եւ դրա մասին որևէ խոսք կամ ասվածք չկա։ Ալիևի այս ռետորաբանությունը արձագանքեց Փաշինյանը, հայտարարելով, որ նոյեմբերյան համաձայնության մեջ բացի Լաչինի միջանցքից այլ միջանցքի մասին խոսք անգամ չի գնում։ Լսենք նրան։ Уважаемые коллеги, постоянное муссирование коридорной темы Азербайджаном в контексте разблокировки всех региональных коммуникаций является ничем иным, как искажение и саботажем реализации трехстороннего заявления от 9 ноября 2020 года. Хочу подчеркнуть, что в 9-м пункте данного заявления нигде и никак не упоминается слово «коридор». В заявлении 9 ноября 2020 года слово «коридор» употребляется только по отношению Лачинского коридора в контексте обеспечения безопасности Нагорного Карабаха и не имеет никакого отношения к теме разблокировки транспортных связей. И всякие параллели данных договоренностей считаем манипулированием. Խոսելով ապա շրջափակման այության մասին, Փաշինյանը նաև պաշտոնապես հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է երկկողմ համաձայնության հիմքով ճանապարհների շուտապույտ բացմանը։ Ավելին, Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային կապն ապահովելու համար 3 անցակետեր բացելու մասին Հայաստանի հանրապետության կառավարության որոշման նախագիծը վաղուց պաշտոնական շրջանառության մեջ է, ասաց Փաշինյանը։ Սակայն հենց Ադրբեջանի նախագահն է դեմ արտահայտվում նման որոշմանը, ասել է Հայաստանի վարչապետը, ինչևէ հիշեցնեմ, որ այս սեղանի շուրջ Հայաստանը չունի դաշնակից։ ԱՊՀ անդամ որևէ երկիր չունի իրական դաշնակցային կապ Հայաստանի հետ, մինչդեռ դրանց մեծ մասն ուղղակիորեն բազմաթիվ թելերով կապված ու շահկապված են Ադրբեջանի հետ։ Արժանին հանձնելով Մեհրիբան Ալիևայի ամուսնու դիվանագիտական ունակություններին, նշեմ նաև, որ երբ այս հավաքի ժամանակ խոսք գնաց վերջին ռազմական գործողությունների դադարեցման մասին եւ քննարկման առարկա դարձավ, թե իրականում որ երկիրն է միջնորդ դարձել հայ-ադրբեջանական սահմանի վերջին հրադադարի համար, ինչպես իրական ու փորձառու բնակալես, Ալիևը առանձնահատուկ շեշտեց, թե հենց ռուսական կողմի միջնորդական գործունեության արդյունքում է, որ հաստատվել է հրադադար, հավելելով, թե իբր ոմանք վերնագրում են այդ միջնորդությունը այլ երկրների, ինչը բոլորովին անհիմն է, իհարկե սրանով ակնարկեց հայկական կողմին։ Նա բառացի ասաց մեջբերեմ, զինված բախումները, ինչպես արդեն ասացի, դադարեցվել են բացառապես ռուսական կողմի միջնորդությամբ, ասել է Մեհրիբան Ալիևի ամուսինը։ Հիշեցնեմ, որ վերջին հրադադարից հետո հայկական կողմը պարբերաբար ու տարբեր մակարդակներում նշում էր, որ բացառապես արևմուտքի ջանքերով է հնարավոր եղել կանգնեցնել ադրբեջանական հարձակումը, հետևապես ռուսական թողտվությամբ էլ այն մեկնարկել է։ Խոսելով սահմանազատման ու սահմանագծման մասին, Ալիևը կրկին հիշատակեց ինչ-որ գոյություն չունեցող քարտեզներ, ինչին հաջորդեց ելույթում անդրադարձավ, որին հաջորդած ելույթում անդրադարձավ Փաշինյանը,
զուգահեռաբար շարունակելով նաև ՀԱՊԿ-ի նստեցան ասելով, որ եթե անգամ ՀԱՊԿ-ը չգիտի, թե որտեղ են հայ-ադրբեջանական սահմանները, Բաքուն ինչ է, որ դրանց տեղը հստակ իմանա։ Լսենք Փաշինյանի խոսքը ևս։ Процессы нормализации важна работа комиссии по делимитации и пограничной безопасности, договоренность о формировании которых была достигнута в ходе трехсторонней встречи президента России, президента Азербайджана и премьер-министра Армении в Сочи 26 ноября 2021 года. По итогам встречи в Праге 6 октября сего года с президентом Азербайджана при посредничестве президента Франции и председателя Европейского совета была достигнута договоренность, что в процессе делимитации мы будем опираться на основополагающие документы СНГ, согласно которым бывшие административные границы советских республик стали государственными границами между уже независимыми странами, в том числе между Арменией и Азербайджаном. Хочу обратить ваше внимание на то, что вышесказанное является важным фактором также с точки зрения нашей сегодняшней повестки, поскольку мы обсуждаем еще и вопрос об обращении СНГ о предоставлении статуса наблюдателя при ОДКБ. Перед принятием решения считал важным определиться по следующим вопросам. Признает ли ОДКБ государственные границы стран СНГ? Установленные в 1991 году основополагающими документами СНГ. Это важный вопрос, так как речь идет о зоне ответственности ОДКБ и, позвольте сказать, о функциональности самой организации. Если опираться на интерпретации, согласно которым между странами СНГ не существует границ, поскольку эти границы не делимитированы, это значит, что зона ответственности ОДКБ не определена, то есть ее не существует. А это размывает функционал ОДКБ. Իդեպ ադրբեջանական սահմանի դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացն արդեն աբսուրդի է հասնում։ Տպավորությունը թե կան արդեն մի քանի հանձնաժողովներ ու խմբեր, որոնք զբաղվում են այս հարցով, տարբեր աշխարհակահական կենտրոններ, որոնք համակարգում են այդ տարբեր հանձնաժողովները եւ այլն եւ այլն։ Ի դեպքում միջնորդը Եվրամիությունն է, մյուսում Ռուսաստանի Դաշնությունը, երրորդում Ամերիկայի Միացյալ Նահանգները, չորրորդում Ֆրանսիան, սակայն այս ամբողջ Չիլիի նպատակն է պարզապես հստակեցնել հայ-ադրբեջանական սահմանը 1991 թվականի դրությամբ։ Պարզամեկ բան, որ ոչ Ռուսաստանի Դաշնությունը, ոչ էլ առավել ևս Ադրբեջանը չեն ուզում եւ նրանց դուր չի գալիս այս հարցում արևմտյան միջնորդությունը, քանի որ Վաշինգտոնի հետ պայմանավորվելը բարդ է, իսկ Մոսկվային առնելը չափազանց դյուրի։ Այդ է երևի պատճառը, որ ադրբեջանական արտգործնախարարությունը մի կարգին ատամ էր ցույց տվել Մակրոնին վերջինիս հարցազրույցի ժամանակ հնչեցված մտքերի համար, հիշեցնեմ, որ Ադրբեջանի արտգործնախարարությունը կողմնակալ եւ անընդունելի է համարել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությունները Հարավային Կովկասում գործընթացների եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ այն բանից հետո, երբ Մակրոնը հասցեական մեղադրանք է հնչեցրել Ադրբեջանի հասցեին եթերում, ասելով, որ հենց Ադրբեջանն է հեղինակը վերջին ռազմական էսկալացիայի, որ տեղ գտավ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով։ Ինչևէ, դառնալով հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացին, միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման պայմանավորվածությունը նշեմ, որ Ադրբեջանում նախորդին ստեղծվեց այդ սահմանի դելիմիտացիայի հարցով ինչ-որ քարտուղարություն երակողմ համատեղ հանձնաժողովի ընթացիկ գործունեության կազմակերպման նպատակով, ասել է, թե Բաքվում ահագին լուրջ են վերաբերվում այս գործընթացին։ Այդ քարտուղարությունում ներգրավված են լինելու 5 պաշտոնյա։ Հայաստանում նման կարույց դեռևս չկա։ Արդյոք այս հավելյալ մարմնի ստեղծումը զուտ ձևական բնույթ կրող բան է, թե այն ունի իրական ֆունկցիոնալ նշանակություն։ Բարդ է ասել, սակայն Բաքուն հաստատակամորեն է գնում իր նախանշած ճանապարհով։ Իսկ ինչ ճանապարհով է գնում Հայաստանը։